Հունիսի 20-ին արտահերթ խորհրդարանական ընտրություն էր, վարչապետ Փաշինյանը որոշումը կայացրել է խորհրդարանական խմբակցությունների հետ հարցը քննարկելու արդյունքում։ Գագիկ Ծառուկյանը, Էդմոն Մարուկյանը և Արթուր Վանեցյանը ողջունել են արտահերթ խորհրդարանական ընտրություններ անցկացնելու որոշումը։ Հանրապետականը դեռ չի շտապում դիրք որոշում հայտնել, իսկ Վազգեն Մանուկյանը հայտարարել է, որ այդ ընտրություններին չի մասնակցելու։ Օնիկ Գասպարյանը ազատված է գլխավոր շտաբի պետի պաշտոնից, սակայն վարչական դատարանի որոշմամբ մինչև գործի քննության ավարտը կշարունակի մնալ գլխավոր շտաբի պետ։ Սոցիալական կենտրոններ պատերազմում հաշմանդամություն ձեռք բերած անձանց համար գործադիրը հերթական նիստում մի շարք որոշումներ է կայացրել։ Գովազդի մասին օրենքում լրացումներ կատարելու վերաբերյալ նախագիծը ոչ միանշանակ կարձագանքների ու քննադատությունների առարկա հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի նախագահի անդրադարձը։ Համաշխարհային սկանդալ կամ սառը պատերազմի սկիզբ, Միացյալ Նահանգների նախագահի աղմկահարույց հարցազրույցը, Ռուսաստանի նախագահի հասցեին հնչեցրած որակումներն ու Պուտինի արձագանքը։ Կորոնավիրուսի 1024 նոր դեպք մեկ օրում Հայաստանում կրկին մեծ արագությամբ աճում է կորոնավիրուսով հիվանդների թիվը։ Հարցանց կրթության բարդություններն ու առաջացրած հոգեբանական խնդիրները քննարկում մասնագետների մասնակցությամբ։ Ինչ խնդիրներ կունենա կրթության համակարգը սահմանափակումների և կրկին առցանց ուսուցման անցնելու դեպքում Արամ Աբրահամյանի զրույցը կրթության փորձագետ Սերո Խաչատրյանի հետ։ Բարի երեկո, դուք դիտում եք Հորիզոնի հիմնական թողարկումը։ Տեղի ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդիպումը Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանի հետ, կողմերը արձանագրել են, որ ստեղծված ներքաղաքական իրադրությունից լավագույն ելքը արտահերթ խորհրդարանական ընտրություններն են, հաշվի առնելով նաև Հայաստանի Հանրապետության նախագահի Միքայելի խմբակցության և Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանի հետ քննարկումները, վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ հունիսի 20-ին Հայաստանի Հանրապետությունում կանցկացվեն արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Հանդիպումից հետո Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանը իր Facebook-յան էջում գրել է, որ ստեղծված ցանրագույն վիճակից երկիրը դուրս բերելու միակ լեգիտիմ ճանապարհը արտահերթ խորհրդարանական ընտրություններն են և ժողովուրդը իր քվեով պետք է որոշի, թե ում է վստահելու հաջորդ իշխանությունը։ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավարը իր հերթին հայտնել է, որ արտահերթ խորհրդարանական ընտրությունների որոշման կայացումից հետո հեռախոսազրույց է ունեցել վարչապետի հետ և քննարկել ընտրությունների կազմակերպման հարցը, Մարուկյանը նշել է, որ ընտրությունների օրը իրենց համար ընդունելի է։ Հայրենիքի փրկության շարժման վարչապետի թեկնածու Վազգեն Մանուկյանը պատասխանելով լրագրողների հարցերին նշել է, թե խիստ կասկածում է, որ հունիսի 20-ի ընտրությունները տեղի կունենան, նրա համոզմամբ այս իշխանությունների օրոք ցանկացած ընտրություն անվստահելի է, իսկ եթե այնուամենայնիվ ընտրությունները տեղի ունենան, ապա ինքը չի մասնակցի։ Հայրենիք կուսակցությունը մասնակցելու է արտահերթ խորհրդարանական ընտրություններին, այս մասին հայտնել է կուսակցության մամուլի քարտուղարը։ Արթուր Վանեցյանն էլ հայտարարել է, որ եթե կայանան արտահերթ ընտրություններ, հայրենիք կուսակցությունը մասնակցելու է հաղթելու նպատակով։ Երբ կենտրոնական ընտրական հանձնաժողովը հայտարարի ընտրությունների օրը, Հայաստանի Հանրապետական կուսակցությունը օրենքով սահմանված կարգով կարծիքը կարտահայտի, հայտարարել է ՀԿ փոխնախագահ Շարմազանովը։ Նրա համոզմամբ Նիկոլ Փաշինյանի կողմից հայտարարություն անելը դեռևս չի նշանակում, որ կլինեն ընտրություններ։ Շարմազանովը նաև ընդգծել է, որ Հանրապետականը քաղաքական որևէ պրոցեսում դիտորդ չի լինելու, ունի անելիք և ասելիք։ Հունիսին արտահերթ խորհրդարանական ընտրություններ անցկացնելու մասին որոշումը Հայաստանի ներքին գործն է այսօր հայտարարել է Ռուսաստանի հարտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Զախարովան, հարցանագրելով, որ կողմերը կարողացան համաձայնության գալ ընտրությունների անցկացման ժամկետների շուրջ, Զախարովան հույս է հայտնել, որ նախընտրական շրջանը կառուցողական ընթացք կունենա երկարաժամկետ արդյունքի հասնելու նպատակադրությամբ։
Հայաստանի վարչական դատարանը մարտի 17-ին բավարարել է Հունիկ Գասպարյանի հայցի ապահովման միջոց կիրառելու մասին փաստաբանի միջնորդությունը, որով պահանջվել էր ճանաչել Հունիկ Գասպարյանին պաշտոնից ազատելու իրավահարաբերության բացակայությունը։ Հիշեցնենք, որ Գասպարյանի փաստաբանը դատարանին խնդրել էր մինչև այս գործի էստեղության քննելը Գասպարյանին համարել գլխավոր շտաբի պետ։ Վարչապետի աշխատակազմը պարզաբանում է տարածել վարչական դատարանի Գասպարյանի վարչական գործով ընդունված հայցի ապահովման որոշման կապակցությամբ։ Հարկ է նշել, որ Հայաստանի սահմանադրության 139 հոդվածի երկրորդ մասի համաձայն համապատասխան ակտը տվյալ դեպքում նախագահի հրամանագիրը ուժի մեջ է իրավունքի ուժով։ Սահմանադիրը նշված սահմանադրական նորմի ուժով ուժի մեջ մտած ակտի շրջադարձի հնարավորություն չի նախատեսել։ Հետևաբար Հունիկ Գասպարյանը ազատված է զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնից, իսկ Հայաստանի սահմանադրության 139 հոդվածի երկրորդ մասով սահմանված ընթացակարգով գլխավոր շտաբի նոր պետի նշանակման գործընթացը շարունակվում է, ասվում է պարզաբանման մեջ։ Հունիկ Գասպարյան այսօր հարավության գնացել է աշխատանքի զինված ուժերի գլխավոր շտաբ, այս մասին լրատվամիջոցներին հայտնել է Գասպարյանի առաջին տեղակալ գեներալ լեյտենանտ Տիրան Խաչատրյանը։ Կառավարությունը նախատեսում է պատերազմում և զինծառայության ընթացքում հաշմանդամություն ձեռք բերած անձանց համար ստեղծել սոցիալական կենտրոններ։ Ծրագրվում է, որ այնտեղ պետք է գործեն մասնագիտական կողմնորոշման և կարիերայի պլանավորման ծառայություններ։ Այս մասին համապատասխան որոշում է ընդունվել գործադիր այսօրվա նիստում։ Մեկ այլ որոշմամբ էլ Սևանալիչում արդյունագործական նպատակներով ձկան որսի փորձարարական ծրագրի երկրորդ փուլի մեկնարկն է տրվել։ Պատերազմի և առհասարակ զինծառայության ժամանակ հաշմանդամություն ձեռք բերած անձանց սոցիալական ներառման միջոցառումները բավարար չեն հասարակական կյանքում լիարժեք մասնակցության համար, նկատեց աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարը։ Գործադիրի նիստեր բերվել նախագիծ, որով նախատեսվում է ստեղծել այսպես կոչված անկախ կյանքի կենտրոններ։ Այդ կենտրոններում իրականացվում են այդ անձանց ինքնուրույն կենցաղարման ծրագրեր, անձնական օգնականի ծառայություններ, մասնագիտական կողմնորոշման և կարիերայի պլանավորման ծառայություններ։ Առաջին փուլում այդ կենտրոնները պետք է լինեն 6 մարզում։ Նախարարի խոսքով ընտրությունը կկատարվի այս սկզբունքով, որ մարզերում են բնակվում պատերազմի կամ զինծառայության ընթացքում հաշմանդամություն ստացած ավելի մեծ թվով անձինք։ Շրջակա միջավայրի նախարարությունն էլ նախատեսում է Սևանալեճում սկսել արդյունագործական նպատակներով ձկան որսի փորձարարական ծրագրի երկրորդ փուլը։ Նախարար Պետրոսյանի խոսքերով ձկան ուղեց գետնի թույլատրված ռեսուրսի օգտագործման նկատմամբ հսկողություն իրականացնելու նպատակով ամրագրվել են պարտադիր պահանջներ։ Գիտությունների ազգային ակադեմիայի նախորդ տարվա տվյալներով Սևանալճում սիգի ընդհանուր զանգվածը 2345 տոննա է, արդյունագործական ընդհանուր պաշարը մոտ 586 տոննա, որից այս տարվա համար սահմանվել է առավելագույնը 250 տոննա չափաքանակ։ Ըստ նախագծի ձկան քաշը պետք է լինի 400 գրամից ոչ պակաս, որսը պետք է իրականացվի 40 մմ և ավելի ցանցավանդակի կառուցողական քայլ ունեցող դնովի ցանցերով, ապից առնվազն 500 մետր հեռավորությամբ, մանրաձկան որսը բացառելու համար։ Ըստ ծրագրի, որսը պետք է իրականացվի մինչև սեպտեմբերի 1-ը, նախարարը նշեց, որ դեկտեմբեր-հունվար ամիսներին սահմանվելու է խիստ հսկողություն ձկների ձվադրման գործընթացն ապահովելու համար։ Տեսուչը համապատասխան մայցելում լրացնելու է տվյալ օրը լիճ մուտք գործած լողամիջոցի ձկնորսի տվյալները, մուտքի և երկի ժամը ստուգելու է որսագործիքները, որսն ավարտելուց հետո գրանցելու է որսված ձկան քանակությունը։ Սևանալիճի մակարդակը բարձրացել է, վստահեցրեց նախարարը, թվերը մեջ բերելով նա անվանեց որպես վերջին տասնամյակների համար աննախադեպ ցուցանիշ։ Այս սորվա դրությամբ նախորդ տարվա մարտի 18-ի հետ համեմատած 15 սանտիմետրի բարձրացում ունենք լճի մակարդակի։ Այս տարվա կանխատեսումով հասնելու ենք 1901 մետր նիշին։ Պետրոսյանի խոսքով այդ ցուցանիշն արձանագրվել է Արփա Սևան ջրատարով դեպի Սևանալիճ մեծ ներհոսքով։ Շարունակելով ջրամբարների թեման, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը զեկուցեց ջրամբարների լցվածության մակարդակը բավարար է, բացի Ախուրյանի ջրամբարից։ Պայմանավորված հարևան երկրում ջրամբարների կառուցմամբ և ջրի ծավալների օգտագործմամբ, բայց միևնույն ժամանակ պիտի նշենք, որ ձնհալը հիմնականում տեղի չի ունեցել, ձյան պաշարները բավականին շատ են, և կանխատեսումներն այնպիսին են, որ ըստ էության ջրի խնդիր այս տարի որպես այդպիսին քիչ կունենանք։ Լավ է, մնում է, որ կարողանանք պատշաճ կառավարումը ապահովել, որպեսզի ջուրը նախ կուտակվի, երկրորդն էլ պատշաճ ձևով հասնի գյուղատնտեսությամբ զբաղվող մեր հայրենակիցներին։ Նախորդ տարի հիշեցնեմ, որ մեր տնտեսության
աստեյության միակ ճյուղը, որը աճ է գրանցել, գյուղատնտեսությունն է եղել։ Բայց այստեղ էկոնոմիկայի նախարարը շտկում արեց, ոլորտի աճ երևացել է, բայց իրականում դա այդպես չէ։ Ազգային վիճակագրական կոմիտեն ՀՆԱ-ի տարեկան տվյալները հրապարակեց, այնտեղ այնուամենայնիվ անկում կար, բայց դա շատ քիչ էր էլի համեմատած մյուս ճյուղերի հետ։ Ամփոփելով ջրամբարների թեման տեղեկացրեց, որ Սևանի իշխանի պաշարների վերականգնման և ձկնավուծության զարգացման հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նիստում, իթիվս այլ հարցերի, բարձրացվել է Արփա Սևան թունելում վերականգնման աշխատանքների իրականացնելու հարցը։ Գոհար Սարգսյան, Հորիզոն։ Կառավարությունը վերջերս շրջանառության մեջ է դրել գովազդի մասին օրենքում փոփոխություն և լրացումներ կատարելու վերաբերյալ օրենքի նախագիծ, այն արդեն հասցրել է ոչ միանշանակ արձագանքներ և քննադատության արժանանալ ոլորտի հիմնական դերակատարների կողմից։ Թեմայի շուրջ առավոտը զրուցել է հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի նախագահ Տիգրան Հակոբյանի հետ։ Ըստ կառավարության ներկայացրած փոփոխությունների և լրացումների նախագծի արգելվում է շահումով խաղի կամ ինտերնետ շահումով խաղի ցանկացած տեսակի գովազդը, այդ թվում ռադիոյով և հեռուստատեսությամբ։ Հեռարձակող կազմակերպություններն արդեն արտահայտել են իրենց դժգոհությունը, հայտարարելով, որ այդպիսի սահմանափակումների արդյունքում նրանք կզրկվեն գովազդային մուտքերի զգալի մասից և կհայտնվեն փակման եզրին։ Հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի նախագահ Տիգրան Հակոբյանը կիսում է այդ մտահոգությունը։ COVID-19-ի համավարակը Արցախյան պատերազմն արդեն գրեթե փլուզել էին գովազդային շուկան, և վերջին ամիսներին հեռուստարադիո ընկերությունների գովազդային մուտքերի 20-ից 35% գոյանում է շահումով խաղերի գովազդից։ Փաստորեն այդ մուտքերն էին օգնում գոյատևել հեռարձակողներին։ Ուստի եթե առաջարկվող փոփոխությունները օրենքի ուժ ստանան, ապա այո, դա շատ ծանր հետևանքներ կունենա առաջին հերթին թվային մուլտիպլեքսում գործող հեռարձակողների համար։ Տիգրան Հակոբյանն ուշադրություն է հրավիրում այն հանգամանքի վրա, որ մրցույթին մասնակցած հեռուստաընկերություններն իրենց գործունեության ընթացքում նաև հանրային պարտավորություններ ունեն, որոնք բավականին ծախսատար են։ Վերջիններս արդեն պլանավորել են իրենց բյուջեները, հաշվի առնելով նաև շահումով խաղերի գովազդից սպասվող եկամուտները, և լիցենզիաների տրամադրումից ընդամենը 2 ամիս հետո խաղի կանոնների նմանատիպ արմատական փոփոխությունն անկասկած անելանելի իրավիճակ կառաջացնի։ Նա ընդգծում է նաև, որ սա արհամարական վերաբերմունք է հեռարձակողների նկատմամբ։ Առաջին հերթին տուժելու են այն ընկերությունները, որոնք տեսալսխողական ծառայությունների մատուցումը դիտարկում են որպես բիզնես։ Չմոռանանք, որ հենց բավարար գովազդային մուտքերն են լրատվամիջոցի ազատ և անկախ գործելու երաշխիքներից մեկը։ Կրճատելով այդ տեսակի եկամուտները, պետությունը գցում է հեռարձակվող մեդիան քաղաքական ուժերի սեփականատերերի գիրկը, որոնք վճարում են պատվեր կատարելու, այլ ոչ թե հանրային շահը սպասարկելու համար։ Այն, որ մոլախաղերը չարիք են և դրա դեմ անհրաժեշտ է պայքարել, հանձնաժողովի նախագահը վստահ է, ըստ նրա այդ ինդուստրիան չարիք է դարձել, լուրջ մարտահրավեր է հազարավոր ընտանիքների նյութական վիճակի, ֆիզիկական և հոգեկան առողջության համար։ Տիգրան Հակոբյանը հիշեցնում է նաև, որ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը մոլախաղերից կախվածությունը համարում է հոգեկան խանգարումների տեսակներից մեկը, այսինքն միայն գովազդի արգելքը արդյունավետ չի կարող լինել։ Այդ չարիքի դեմ պայքարը ինստիտուցիոնալ լուծում է պահանջում պետական լուրջ ծրագրերի մշակում և իրագործում, որում պետք է ներգրավված լինեն տասնյակ գերատեսչություններ, նաև հասարակությունը։ Այդ պայքարում լրջագույն դերակատարություն կարող են ունենալ ռադիոներն ու հեռուստատեսությունները, եթերում համապատասխան բովանդակության հաղորդումներ, սոցիալական հոլովակներ տեղադրելով և այլն։ Սակայն չեմ հիշում, որ որևէ պետական գերատեսչություն տոտոների, բեթերի և այլ խաղերի դեմ պայքարող հոլովակներ պատրաստի և տրամադրի հեռուստատեսություններին։ Հակառակը օրենքի այս նախագծով թույլատրում են հեռարձակողների ռեսուրսը։ Մոլախաղերի դեմ պայքարի ոլորտում Տիգրան Հակոբյանը միջազգային փորձն է մեջբերում և եզրահանգում, որ պետական ծրագիր է անհրաժեշտ ընդունել, և գովազդի արգելքը այս պայքարում բաղադրիչներից մեկն է միայն։ Ըստ Հակոբյանի, այս բաղադրիչի կիրառումը քննարկման առանձին թեմա է։ Քայլերի առաջնահերթությունն է պետք մշակել, որպեսզի ունքը շտկելու փոխարեն աչքը չհանենք։ Նախ պետք է սկսել արտաքին գովազդից։ Մտեք երիտասարդական կայարան, որով օրական անցնում են հազարավոր երիտասարդներ ուսանողներ։ Գալով արդեն ներկայացված օրենքի նախագծի հետագա ճակատագրին և ստեղծված իրավիճակին, հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի նախագահ Տիգրան Հակոբյանը միջանկյալ լուծում է առաջարկում։
Մեդիային, որը օրենքով սահմանված եւ ֆինանսական միջոցներ պահանջող պարտավորություններ ունի հանրության առջեւ, այս պահին հանգիստ թողնել, անցումային դրույթներ սահմանել, ժամանակ տալ եկամուտների դիվերսիֆիկացման համար եւ օրենքն ընդունելուց 2 տարի հետո միայն կիրառել գովազդի սահմանափակումները։ Վերջում Տիգրան Հակոբյանն իր ձևակերպմամբ մի անհասկանալի օրինաչափություն է արձանագրում։ Ըստ նրա, մեդիա ոլորտը կարգավորող օրենքներում փոփոխություններ, լրացումներ կատարելիս նախաձեռնողները հաճախ նախապես չեն խորհրդակցում կարգավորող մարմնի հետ։ Դա թույլ կտար խուսափել շատ սխալներից, եզրահանգում է հանձնաժողովի նախագահը։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։ Մարտի 17-ին և 18-ին Հայաստանի պետական սահմանի հայ-ադրբեջանական շփման գծի ամբողջ երկայնքով միջադեպեր չեն գրանցվել։ Պահպանվել է կայուն իրավիճակ։ Գորիս Կապան միջպետական ճանապարհի որոտան Դավիթ-բեկ հատվածում ևս իրավիճակը փոփոխության չի ենթարկվել։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել Արցախի օկուպացված տարածքներ Ադրբեջանի նախագահի այցի կապակցությամբ։ Ադրբեջանի նախագահի կողմից Հադրութի շրջանում կատարված հայտարարությունները բացահայտում են հայկական բնակավայրերի ոչնչացման եւ դրանց փոխարեն ադրբեջանական բնակավայրեր ստեղծելու մտադրությունը, ինչը խախտում է 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության դրույթները, որոնց համաձայն տեղահանվածները պետք է վերադառնան իրենց հայրենի օջախներ։ Այն փաստում է նաև, որ ադրբեջանական վերահսկողության ներքո արցախայությունը չի կարող գոյատևել։ Այս լույսի ներքո հատկապես մտահոգիչ է Շուշի քաղաքի կանաչ ժամ ժողովրդական անվանմամբ հայտնի Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցու ավերման փաստերի առկայությունը։ Այս փաստերը ցույց են տալիս, որ Ադրբեջանի այն հավաստիացումները, որ այդ երկիրը պահպանելու է քրիստոնեական պատմամշակութային ժառանգությունը և պատրաստ է համագործակցել ՅՈՒՆԵՍԿՕ-ի հետ, ամբողջովին կեղծ են։ Արցախի խաղաղ բնակավայրերի պատմամշակութային ժառանգության ավերման, հայ բնակչության ոչնչացման և դրանց փոխարեն ադրբեջանական բնակավայրերի ստեղծման հիմքով ձևավորվելիք խաղաղությունը չի կարող լինել հաստատուն և տևական, ասվում է հայտարարության տեքստում։ Արցախի արտակարգ իրավիճակների ծառայությունը հայտնում է, որ այսօր Հադրութի շրջանում իրականացված որոնողական աշխատանքների արդյունքում դիրքային հատվածից հայտնաբերվել է ևս մեկ աճյուն։ Նախնական տվյալներով զոհված է ռազմական գործողությունների մասնակիցը եղել, ինքնությունը պարզ կլինի դատաբժշկական փորձաքննությունից հետո։ Այսպիսով Արցախի վերահսկողությունից դուրս գտնվող տարածքներից գտնվել է արդեն 1503 աճյուն։ Ամերիկացի կոնգրեսական Բրեթ Շերմանը Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների մասին խոսել է Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալ Ֆիլիպ Ռիքերի հետ։ Ադրբեջանը խախտում է հրադադարի համաձայնագիրը ազատ չարցակելով բոլոր ռազմագերիներին։ Ես ուրախ եմ, որ պետքարտուղարությունը բազմիցս բովանդակային զրույցներ է ունեցել Բաքվի հետ, կոչանելով ազատել բոլոր ռազմագերիներին։ Ըստ երևույթին, ի պատասխան Միացյալ Նահանգների ջանքերի Բաքուն Կարմիր Խաչի միջազգային Կոմիտեին թույլատրել է կապ հաստատել ռազմագերիների հետ։ Ես կշարունակեմ աշխատել պետքարտուղարության հետ բոլոր ռազմագերիներին ազատ արձակելու ուղղությամբ, ասել է Շերմանը։ Հայաստանի քնչական կոմիտեում հրամանատարի կողմից մարտադաշտ է ինքնակամ լքելու և հրամանը չկատարելու դեպքի արդիվ քնվող քրեական գործով պարզվել են մի շարք հանգամանքներ։ Մասնավորապես, որ Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի զորամասերից մեկի ուսումնական գումարտակի հրամանատարը մարտական գործողությունների ընթացքում չի կատարել իր անմիջական պետի հրամանը, ինքնակամ լքել է մարտադաշտը, որի արդյունքում զորամասի ուսումնական գումարտակի անձնակազմից զոհվել, մարտական վնասվածքներ ստացել և գերեվարվել են պարտադիր ժամկետային զինծառայողներ։ Հրամանատար Ի. Վահանյանին մեղադրանք է առաջադրվել քրեական օրենսգրքի հրամանը չկատարելու մարտադաշտի ինքնակամ լքելու հոդվածներով։ Նրա նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվել է կալանավորումը, վերջինս տեղափոխվել է համապատասխան քրեակատարողական հիմնարկ։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր հեռախոսազրույց է ունեցել Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլի հետ, զրուցակիցները պատրաստակամություն են հայտնել շարունակել բարձր մակարդակի շփումները երկու երկրների միջև հարաբերությունների օրակարգի բոլոր հարցերով առաջ շարժվելու և համագործակցությունը ընդլայնելու ուղղությամբ։
Հայաստան Նահանգների նախագահ Ջո Բայդենի հարցազրույց է ABC News-ի հեռուստաընկերության եւ Ռուսաստանի նախագահ Պուտինի հասցեին նրա հնչեցրած մեկնաբանությունները մեծ աղբուկ են բարձրացրել։ Բայդենը Պուտինին անվանել է մարդասպան, սպառնացել է, որ նա պատասխան կտա նախագահական ընտրություններին միջամտելու համար։ Ռուսաստանը Միացյալ Նահանգներում իր դեսպանին կանչել է Մոսկվա խորհրդակցությունների։ Երեկվանից արտասահմանյան լրատվամիջոցների քննարկման գլխավոր թեման է դարձել Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի աղմկահարույց հարցազրույցը, որը կարծես ավելի է սրել Վաշինգտոն-Մոսկվա լարվածությունը։ Հարցազրույցին նախորդել էր ամերիկյան հետախուզության զեկույցը, համաձայն որի Մոսկվան Վլադիմիր Պուտինի կարգադրությամբ միջամտել է 2020 թվականի ընտրություններին, բարկաբեկելով Բայդենին եւ փորձելով ընտրությունների արդյունքը փոխել իօգուտ հանրապետական Դոնալդ Թրամփի։ Ինչ գին կվճարի Պուտինը դրա համար, հարցնում է լրագրողը։ Նա կվճարի, մենք երկար զրույց ենք ունեցել, ես նրան բավական լավ գիտեմ, եւ զրույցի ընթացքում ասացի, ես ճանաչում եմ ձեզ, իսկ դուք ինձ, եթե ես հաստատեմ, որ դա տեղի է ունեցել, ուրեմն պատրաստվեք։ Բայդենը նաև Պուտինին ասել է, որ վերջինս հոգի չունի։ Այո, ես նրան նման բան ասել եմ, իսկ նրա պատասխանը հետեւյալն էր, մենք միմյանց հասկանում ենք։ Սպիտակ տան ղեկավարը նշել է, որ օտարերկրյա ղեկավարների հետ աշխատանքում ամենակարևորը դիմացինին ճանաչելն է։ Եվ այսպես, դուք գիտեք Վլադիմիր Պուտինին, կարծում եք նա մարդասպան է։ Այո։ Բայդենը դարձյալ շեշտել է, որ շուտով բոլորը կտեսնեն, թե Պուտինն ինչ գին կվճարի։ Արձագանքելով Միացյալ Նահանգների նախագահական ընտրություններին Մոսկվայի միջամտության վերաբերյալ զեկույցին, Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտարարել է, որ այդ մեղադրանքներն անհիմն են եւ ավելի կվնասեն երկկողմ հարաբերությունները։ Իսկ Ջո Բայդենի հարցազրույցից հետո Ռուսաստանը Միացյալ Նահանգներում իր դեսպանին կանչել է խորհրդակցությունների։ Անատոլի Անտոնովը Մոսկվա կմեկնի մարտի 20-ին։ Ըստ Ռուսաստանի արտգործնախարարության տարածած հայտարարության, քննարկումների ընթացքում կվերլուծվեն Վաշինգտոնի հետ հարաբերությունները։ Մեզ համար կարևոր է պարզել, թե ինչ ուղիներով կարելի է շտկել ցանր վիճակում գտնվող ռուս-ամերիկյան հարաբերությունները, որոնք վերջին տարիներին Վաշինգտոնն ըստեյության փակուղի է մցրել։ Մենք շահագրգռված ենք կանխել դրանց անդառնալի վատթարացումը, եթե ամերիկացիները գիտակցում են դրա հետ կապված ռիսկերը։ Միացյալ Նահանգներում Ռուսաստանի դեսպանությունն իր հերթին նշել է, որ ամերիկյան ղեկավարների առանձին չմտածված հայտարարությունները սպառնալիքի տակ են դնում արդեն իսկ չափազանց արճակատային հարաբերությունները, միևնույն ժամանակ շեշտելով, որ Մոսկվան կողմ է երկխոսության հաստատմանը։ Բայդենի խոսքերին է անդրադարձել նաև Վլադիմիր Պուտինը։ Երբ մենք գնահատում ենք այլ մարդկանց կամ այլ պետություններին, այլ ժողովուրդներին, միշտ կարծես հայլու մեջ ենք նայում, միշտ այնտեղ ինքներս մեզ ենք տեսնում։ Հիշում եմ փոքր ժամանակ Բաքում, երբ վիճում ենք միմյանց հետ, այսպես էինք ասում, ով ինչ ասի ինքն է։ Դա պատահական չէ, դա պարզապես մանկական խոսք կամ կատակ չէ։ Դրա իմաստը շատ խորն է, հոգեբանական։ Մենք միշտ ուրիշի մեջ տեսնում ենք մեր սեփական որակները եւ մտածում, որ նա էլ է այնպիսին, ինչպիսին մենք։ Վլադիմիր Պուտինն իր ամերիկացի գործընկերոջը մաղթել է առողջություն, շեշտելով, որ դա անում է առանց հեգնանքի։ Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։ Գիտությունների ազգային ակադեմիայում տեղի ունեցել կլոր սեղան քննարկում նվիրված Մոսկվայի պայմանագրի 100-ամյակին։ Քննարկմանը մասնակցել են մի շարք հայտնի գիտնականներ Հայաստանից և Ռուսաստանից։ Ակադեմիկոսներ Ռուբեն Սաֆրաստյանը, Յուրի Սուվարյանը, քաղաքագետ Սերգեյ Մարկեդոնովը, պատմաբան Ալեքսանդր Պալկինը։ Քննարկումը նախաձեռնել են Գիտություններ ազգային ակադեմիայի Պատմության ինստիտուտը և Մանկավարժական համալսարանը։ Պատմության ինստիտուտի տնօրեն քննարկումը վարող Աշոտ Մելքոնյանը սկզբում նշել է, որ Ռուսաստանի և Թուրքիայի միջև բարեկամական հարաբերություններ հաստատվել են հենց 1921 թվականի մարտի 16-ին և ակնկալել է գործընկերների մոտեցումները այդ հարցի վերաբերյալ։ Այն, թե ինչպես են Մոսկովյան պայմանագիրն ընկալում Հայաստանում և Ռուսաստանում քաղաքական գիտական հանրությունները և մեդիադաշտը, ինչպես հայտնի անեկդոտում է ասվում, երկու մեծ տարբերություններ են։ Դրանք պատմական, մշակութային և հասարակության լայն շերտերի վրա ազդեցության տեսանկյունից անհամեմատելի են։ Հայաստանի և Ռուսաստանի, այսպես ասած, հիշողության քաղաքականությունում դրանք տարբեր տեղեր են գրավում։ Դա կարևոր է հասկանալ, երբ մենք խոսում ենք իրար հետ, այլապես մենք չենք կարողանա լսել մեկս մյուսին։ Ինձ համար անընդունելի է Մոսկովյան պայմանագրի մասին խոսելը որպես երկու գերտերությունների գործարքի։ Ինչ գերտերությունների մասին կարող է խոսք լինել։ Հիշեցնեմ, որ այդ ժամանակ Թուրքիայում երկու ուժերի կենտրոն կար, մեկը Ստամբուլում Մեհմեդ VI-ի գլխավորությամբ
որին աջակցում էին արևմտյան տերությունները, մյուսը Անկարայում։ Խոսքը հեղափոխական Քեմալական կենտրոնի մասին է, որ նստեյության ճանաչված չէ։ Այդ թվում նաև Անտանտայի առաջադեմ երկրների կողմից։ Գերմանիան այդ ժամանակ պարտված էր, նվաստացած, իսկ Բրիտանիան և Ֆրանսիան մինչև վերջ ապավինում էին սուլթանին։ Սուլթանը հեռացավ պաշտոնից 1922 թվականին, իսկ թուրքական հանրապետությունը հռչակվեց միայն 1923-ին։ Հիշեցնեմ, որ նաև այդ ժամանակ պատերազմ էր ընթանում Հունաստանի հետ, որը մենք անվանում ենք թուրք-հունական պատերազմ, իսկ թուրքական աղբյուրներում այն անվանվում է հեղափոխական պատերազմ, պատերազմ անկախության համար։ Հիմա Ռուսաստանի մասին։ Ընդամենը 1920-ի աշնանն այստեղ ավարտվել էր քաղաքացիական պատերազմը, և Լենինը այդ ժամանակ չէր ընկալվում որպես քաղաքական ուժերի միակ կենտրոն։ 1921 թվականին Տամբովում գյուղացիական մեծ ապստամբություններ սկսվեցին, իսկ հեռավոր արևելքում դեռ սպիտակ գվարդիականների հետ էր պայքար ընթանում։ Էլ ի՞նչ գերտերությունների մասին է խոսքը։ Այն ժամանակվա թուրք քեմալական գործիչները Ռուսաստանը համարում էին հզոր տերություն, չնայած այնտեղ բոլշևիկյան իշխանություն էր։ Նրանք համարում էին, որ Ռուսաստանը որպես մեծ տերություն առաջնային նշանակություն ունի Թուրքիայի համար։ Այդ պատճառով Թուրքիայի հետ բանակցությունները համարում էին անհրաժեշտություն։ Հայկական հարցը Մոսկվայում կայացած առաջին բանակցությունների կենտրոնում էր։ Չիչերինը հանդես էր եկել պահանջով, որ Թուրքիան Հայաստանին վերադարձնի Վանը և Բիթլիսը։ Չիչերինի այս պահանջը թուրք դիվանագետների շրջանում խուճապ էր առաջացրել, և բանակցություններն ընդհատվել էին։ Նրանք այնքան սուր էին ընդունել Չիչերինի պահանջը, որ չգիտեին, ինչպես այդ մասին զեկուցել Անկարային։ Իհարկե, եթե նայենք, թե ինչ կատարվեց հետո, այդ հարցը հանվել էր բանակցությունների երկրորդ փուլում, շնորհիվ Ստալինի ջանքերի։ Հայաստանում անցած 1 օրում գրանցվել է կորոնավիրուսի 1024 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների մոտ 22%-ը։ Գրանցվել է նաև 26 վարակագրի մահվան դեպք, որոնցից 7 այլ հիվանդության պատճառով։ Այսպիսով մահացածների ընդհանուր թիվը ասել է 4149-ի, որոնցից 848-ը այլ հիվանդության պատճառով։ Հաստացի հիվանդների թիվը ասել է 9830-ի։ 121 դպրոցի 360 ուսուցիչների շրջանում անցկացված հետազոտությունը ցույց է տվել, որ COVID-19-ի պայմաններում առցանց կրթությունը հոգեբանական, սոցիալական և այլ բացասական հետևանքներ է ունեցել։ Մասնավորապես ուսուցիչների 47%-ը նշել է հոգեբանական աստեղության, մոտ 40%-ը ֆինանսական վիճակի վատ տարածման մասին, յուրաքանչյուր 4-րդ ուսուցիչ ունեցել է տեխնիկական խնդիրներ։ Իրավիճակը սթրեսային են գնահատել նաև աշակերտներն ու ծնողները։ Երբ տարական դասարանի երեխայի համար տունը մասամբ նաև դառնում է դպրոց, համակարգիչը դասասենյակ, ուսուցիչների ու դասընկերների հետ հաղորդակցությունը հեռավար, փոխվում է և երեխայի հոգեբանությունը և ստացած գիտելիքների ծավալը։ Նման եզրահանգման են եկել հոգեբան մասնագետները, ովքեր հուլիսից աշխատել են աշակերտների, նրանց ծնողների ու ուսուցիչների հետ, որպեսզի նվազեցնեն անմիջական շփման բացակայության վատ հետևանքները։ Մանկական հոգեբան Վարսի Սենեքերիմյանը առաջարկել է տեսանյութ խաղի տեսքով. Հերոսներից մեկը ես եմ, մյուսը երեխաները են, ում հետ մենք խաղալով փորձում ենք ցույց տալ խաղի կախարդական ուժը, թե ինչ կարևոր նշանակություն ունի երեխայի կյանքում, հատկապես երբ մենք տարական դպրոցում ենք և կարծես թվում է, թե ինչ խաղել, խաղերը վերջացել են, ոչ, մենք պետք է շարունակենք երեխայի հետ խաղալ, պարզապես խաղի բնույթն է փոխվում։ Եվ այստեղ ինձ համար նաև շատ կարևոր էր, որ խաղալու միջոցով վերականգնվի ծնող երեխա փոխհարաբերությունների առանձնահատկությունները։ Խաղեր, որոնք մի կողմից հիմնված են իմացական գործընթացների վրա, մյուս կողմից հույզերի, դրանց կիրառությունը ծնողներին կօգնի պահպանել լավ հարաբերությունները, ընդգծում են մասնագետները։ Տեսանյութերից բացի ուղեցույցներ, ձեռնարկներ ոչ միայն աշակերտների ու ծնողների, այլև ուսուցիչների համար։ Հուլիսից իրականացված հետազոտությունները հանգեցրել են եզրակացության, որ նաև մանկավարժները ունեն հոգեբանական աջակցության կարիք։ Տնային առաջադրանքները ստուգելու համար 77% ասել են, որ ավելի շատ ժամանակ է պահանջվել ծնողների հետ շփվելու և դասերը պլանավորելու համար, մեծամասնությունը, հա, 63%-ը, դա բավականին բարձր թիվ է։ Սա կարևոր մարտահրավեր էր ուսուցիչների համար, ի վերջո փակ դասարանում հնարավոր է վարել դասը այնպես, ինչպես հնարավոր է, և որևէ մեկը ամենօրյա պրոցեսը չի կարող հետևել։ Այս առումով ուսուցիչների մոտ սկսվեցին դրսևորվել լարվածության ցուցանիշներ։ Գիտելիքի կորուստը, հա, ասենք, շատ ավելի մեծ էր, տարբեր ուսումնասիրություններով հասնելով մինչև 60%։ Դա նշանակում է, որ մենք այսպես միջամտության ծրագրերի շատ մեծ կարիք ունենք։
Ինքնուրույնություն ունեցող երեխաներն ըստ նրանց ավելի քիչ են դուժել։ Մասնագետները տարբերություն են նկատել գյուղական համայնքների երեխաների մոտ, որոնք ամբողջությամբ զրկված չեն եղել շփումից։ Հետազոտության ընթացքում կատարվել է նաև սոցիալական աշխատանք կարիքավորների շրջանում, արձանագրել են, որ առավել խոցելի են դարձել այն ընտանիքները, որոնք մինչ համավարակն էլ ունեցել են սոցիալ-տնտեսական խնդիրներ զարգացման հապաղում ունեցող երեխաներ։ Մասնավորապես հեռավար ուսուցման շրջանում էլ ավելի խորքային էին դարձել նրանց խնդիրները։ Ինչը վերաբերվում է ինքնուրույն ուսուցման հաղթահարման այդ խնդրին, ապա և երեխաները, և ծնողները, որոնք ունեին այդ հմտությունները, կարողացել էին հաղթահարել, գտել էին ճանապարհներ, որոնք չէ, եթե կային մասնագետներ համայնքներում, ապա սոցիալական աշխատանքի, սոցիալական աշխատողների, համայնքային սոցիալական աշխատողների աջակցությամբ փորձել էին այդ խնդիրներին որոշակի լուծում ներտալ։ Մասնագետները հիացմունքով են պատմում այն դեպքերի մասին, երբ անկախ դժվարություններից երեխաների համար ստեղծվել են ուսուցման բոլոր պայմանները։ Երեխան ունենալով լսողության հետ խնդիրներ, ընտանիքը ամեն ինչ նախաձեռնել էր, որպեսզի որքան հնարավոր է իրենց կրթությունը ապահովի և երեխան ներգրաված լինի պրոցեսի մեջ։ Ինչքան աշխատանքային ծավալը մեծացել է ուսուցիչների համար, դա այն էր, թե իրենք կրկնակի, եռակի, տեղ-տեղ, նույնիսկ քառակի անգամ իրենց դասերը մատուցում էին աշակերտներին, ասենք եթե մեծ թիվ էր աշակերտների, 30 օրինակ։ Պատերազմից հետո ծրագիրը վերաձևակերպեց խնդիրները, նշեց մանկական զարգացման հիմնադրամի տնօրենը։ Կան սոցիալ-հոգեբանական խնդիրներ ունեցող շատ երեխաներ, որոնց օգնելու համար այսօր էլ Արարատի, Կոտայքի, Վայոց ձորի և Արմավիրի մարզերում գործում է շրջիկ թիմ։ Վարդուհի Արզումանյան, Հորիզոն։ Ինչ խնդիրներ կունենա կրթության համակարգը սահմանափակումների և կրկին առցանց ուսուցման անցնելու դեպքում։ Հարամ Աբրահամյանը թեմայի շուրջ զրուցել է կրթության փորձագետ Սերոբ Խաչատրյանի հետ, ներկայացնենք մի հատված զրույցից, իսկ ամբողջականը կարող եք դիտել shant.news.am կայքում։ Կորոնավիրուսի թվերը ցավոք սրտի սրընթաց աճում են եւ այսօր 1000-ից ավելի դեպք է գրանցել։ Եվ պատճառներից մեկը, որպես պատճառներից մեկը նշվում է, որ որոշ ժամանակ կրթության մեծ մասը դարձել էր առկա։ Համաձայն եք այդ գնահատականի հետ։ Անշուշտ կրթության համակարգը որոշակի դեր խաղում է այստեղ։ Ես նկատում եմ հատկապես բարձրագույն կրթությունը, որովհետև տեսեք, հանրակրթության պարագայում երեխաները ավելի քիչ են տեղաշարժվում, այսինքն հիմնականում այցելում են բակի դպրոց կամ մոտակա դպրոց։ Բարձրագույն կրթության պարագայում իրավիճակը մի փոքր այլ է։ Ուսանողները ուսանողական ավտոբուսներով տարբեր բուհերում սովորող, ընդ որում մոտակա քաղաքներից, գյուղերից գալիս են Երևան, Երևանում գտնվող ուսանողները հանրային տրանսպորտով տեղաշարժվում են։ Ի տարբերություն դպրոցների մենք բուհերում ունենք մեծ խմբեր, 100 հոգի, 120 հոգի, եւ գիտեք նաեւ, որ մեր բուհական ենթակառուցվածքը նախատեսված չի եղել այսքան ուսանողների համար։ Դրա համար շատ բուհեր երկրորդ հերթով են աշխատում կամ փոքր լսարաններով, եւ անշուշտ բարձրագույն կրթությունը բավական, կարծում եմ, դեր խաղում է այստեղ, որտեղ համակարգը այնպիսին է, որ ուսանողները շատ տեղաշարժվում են եւ ընդհանուր պայմաններն էլ հարմարեցված չեն։ Բացի այդ, նաեւ ուսանողները բավական ակտիվ կյանք են վարում, չի սահմանափակվում միայն դասերով, այցելում են սրճարաններ, գրադարաններ, տարբեր խնջույքներ եւ այլն։ Ցանկալի է, որ գրադարանները այցելեն նրանք։ Հետևաբար սխալ էր առկա ուսուցման անցնելը։ Շատ դժվար է ասել, որովհետև իրավիճակը բավական այսպես դիլեմայի նման է, դժվար է ընտրություն անել, որովհետև բարձրագույն կրթությունը իհարկե կարող է հեռավար աշխատել, որոշ առումներով նույնիսկ ավելի լավ, քան առկա համակարգը, բայց մենք դեռ դրա համար պատրաստ չենք։ Պատճառները տարբեր են, ոչ բոլոր դասախոսները ունեն հմտություններ հեռավար աշխատելու, ուսանողների մոտիվացիան բարձր չէ, որտեղ հեռավար կրթության պարագայում շատ կարևոր է, որ և դասախոսի, և ուսանողի մոտիվացիան շատ բարձր լինի։
Եվ վերջում եղանակից խոսենք, Գագիկ առաջկա օրերին կարծես նորից անկայուն է լինելու եղանակահանրապետությունում, ինչով է դա պայմանավորված։ Արդյոք Սուրբ Օթային հոսանքների ներխուժում ունենք վաղը, հատկապես վաղը ջերմաստիճանը կնվազի այսօր համեմատ 4-ից 5 աստիճանով, բայց հետո էլ առաջիկա օրերին էապես չի փոխվի, բայց ամեն դեպքում կարճատև տեղումները օրվա ընթացքում գրեթե առաջիկա 5 օրերին բոլոր օրերին հանրապետության առանձին հատվածներում կարելի ասել շրջանների մեծ մասում պահպանվելու են։ Մեր երկիրը գտնվում է Սևծովից ներթափանցած ցիկլոնի ազդեցության գոտում, նրա մի կենտրոնը այսօր արդեն անցավ Հայաստանի տարածքում, իսկ մյուսը այս պահին Սևծովի վրա է, բայց լուսադեմին նորից կտեղափոխվի Հայաստան, արբանյակային լուսանկարի վրա դուք տեսնում եք նրա անպամացության ծածկը, որը տեղաշարժվում է նորից Հայաստանի տարածք, այսպիսով վաղը նորից շրջանների մեծ մասում առկա է փոփոխական անպամացություն, ժամանակ առ ժամանակ սպասվում են կարճատև տեղումներ, լեռնային բնակավայրերում ձյուն, նախալեռնային և հովտային գոտիներում տեղումները կլինեն անձրևի տեսքով, ունենք նաև սառը օդի ներթափանցում, հատկապես վաղը ցերեկային ժամերին, այնպես որ ջերմաստիճանը մի փոքր կնվազի, մոտ 4-ից 5 աստիճանով այսօրվա համեմատ։ Արցախում ժամանակ առ ժամանակ տեղումներ են սպասվում, Ստեփանակերտում գիշերը 1 աստիճան է, ցերեկը 10-ից 12 աստիճան տաքություն է։ Սյունիքում սպասվում են տեղումներ, նախալեռնային շրջաններում թազդյան տեսքով, հովիտներում անձրև կտեղա։ Հովտային գոտում գիշերը 2-ից 6 աստիճան է, ցերեկը 11-ից 14, նախալեռնային հատվածներում գիշերը 0-3 աստիճան է, ցերեկը 5-ից 8 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Հայաստանում տեղումները կշարունակվեն, լեռնային շրջաններում գիշերը -4-5 աստիճան է, ցերեկը +1-+2, նախալեռնային հատվածներում գիշերը 3-4 աստիճան ցուրտ է, ցերեկը 10-ից 11 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Գեղարքունիքի մարզում սպասվում են տեղումներ թազդյան տեսքով, գիշերը -2-4 աստիճան է, ցերեկը 3-4 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Կարճատև տեղումներ են սպասվում նաև Կոտայքում, լեռնային բնակավայրերում գիշերը -3-4 աստիճան է, ցերեկը +2, նախալեռներում գիշերը 1-2 աստիճան է, ցերեկը 11-12։ Արարատյան դաշտի առանձին հատվածներում կարճատև տեղումները ժամանակ առ ժամանակ կշարունակվեն, Արարատում գիշերը 3-4 աստիճան է, ցերեկը 13-14, Արմավիրի մարզում գիշերը պետք է սպասել 2-3 աստիճան տաքություն, ցերեկը 13-14 աստիճան տաքություն է, Արագածոտնի մարզում սպասվում են տեղումներ, լեռնային շրջաններում թազդյուն է տեղալու, նախալեռներում կարճատև անձրևներ են։ Լեռնային շրջաններում գիշերը 0-3 աստիճան է, ցերեկը 4-7 աստիճան տաք է, նախալեռներում գիշերը 2-3 աստիճան է, ցերեկը 12-13։ Թավուշում սպասվում է անպամացություն, առանձին հատվածներում նաև կարճատև տեղումներ, գիշերային ժամերին մարզում 0-+4 աստիճան է, ցերեկը 11-13 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Լոռու մարզում սպասվում են տեղումներ, գիշերը -1-+5 աստիճան է, ցերեկը 6-10 աստիճան տաքություն է սպասվում։ Շիրակում փոփոխական անպամացությունը կպահպանվի, կպահպանվեն նաև կրկնվող կարճատև տեղումները, գիշերը մարզում -4-7 աստիճան է, ցերեկը +1-+5։ Երևանում վաղը սպասվում է փոփոխական անպամացություն, սպասվում են նաև կարճատև տեղումներ, գիշերային ժամերին մայրաքաղաքում 2-4 աստիճան է, ցերեկը 11-12 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Շնորհակալություն Գագիկ, այսօր այսքանը, բարի գիշեր։ Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։